Բարի երեկո։ Փորձանքը որպես կանոն մեր դուրն է ծեցում այն ժամանակ, երբ ինչ-որ մեկը թերանում է աշխատանքում։ Առավել խելոքները փորձանքից փորձում են դասեր քաղել, իսկ մենք շարունակում ենք շարժվել նավթարինուտ այնպիսի մի կարգախոսով, ինչպիսին է փորձը փորձանք չի բերին։ Հենց այդ պատճառով էլ փորձանքը ծեցում է մեր դռները։ Շուրջ 60 նուբարաշենցի հիվանդանոցում էր հայտնվել այն պատճառով, որը դեռևս ոչ ոք չի կարողանում հստակ հայտարարել։ 3-3-ին Մարաքաղաքի բարձրարկերից մեկում 10-րդ հարկից 8 տարեկան երեխա էր ընկել վերելակի հորը 10-րդ հարկից եւ հրաշքով ողջ մնացել պատճառը, կրկին ոչ ոք դեռևս չի կարողանում հստակ հայտարարել։ Երբ պարզդարձավ, որ նուբարաշենցիները հիվանդանոցում են հայտնվում միևնույն ախտանշերով, միևնույն տարածքի բնակիչներ են եւ այլն, արդեն իսկ պարզ էր, որ խոսքը համաճարակի մասին է գնում, այնպիսի համաճարակի, որի օջախը պետք է փնտրել հիվանդանոց ընկածների բնակության վայրում։ Մասնագետները գրեթե միանգամից ենթադրեցին, որ համաճարակի պատճառը խմելու ջուրն է, ինչն առավել քան տրամաբանական է, քանի որ երբ վարակվում են միևնույն փողոցի մի քանի շենքերի բնակիչներ, ապա դա հաստատ սննդի չի կարող լինել, քանի որ այդ բնակիչները որքան էլ ապրեն կողք կողքի, միևնույն է տարբեր բաներ են ուտում։ Համաճարակի այլ աղբյուր մի քիչ դժվար է գտնել, քանի որ համաճարակն ինչից է առաջանում, հարուցիչից, որը մարդու օրգանիզմը ներթափանցում։ Իսկ ներթափանցել կարող է մի քանի եղանակով, սննդի միջոցով, ինչն արդեն բացառեցինք, օդի, ինչը նույնպես բացառում ենք, քանի որ հիվանդանոց ընկածների թիվն անհամեմատ մեծ կլիներ։ Կա տարբերակ նաև արտաքին միջամտության, եթե ասենք ինչ-որ մեկը միտումնավոր կերպով նուբարաշենցիներին թունավոր սրսկումներ է արել, ասենք այլմոլորակայինները, մեզ համար դեռևս անհայտ պատճառներով վայրեջք են կատարել Նաիրյան երկրի մայրաքաղաք Երևանի նուբարաշեն համայնքում, իրենց այլմոլորակային ֆինտոֆլուշկաներով մտել խաղաղ նուբարաշենցիների բնակարաններն ու վարակել մերոնց երկիր մոլորակի գիտնականներին դեռևս անհայտ վիրուսով։ Բայց նույնիսկ այդ տարբերակը քննություն չի բռնում, քանի որ այլմոլորակայինների դեսանտը գոնե ինչ-որ մեկը նկատած կլիներ, չէ՞։ Там. Там. Да иди там. Она была там. Вот здесь. Я своими глазами видел, огромная такая. Вот такая. Тут ничего нет. Была только что. Вжик. И нету. Да будет вам, ничего не было. Было, было. Не было и нет. Только что было огромное блюдце. Бум. Կարծեք թե բոլորի համար էլ ակնհայտ է, որ վարակի պատճառը խմելու ջուրն է, բայց նույնիսկ մինչև հիմա էլ Երևան ջուրն ամեն ինչ անում է համոզելու համար, թե իրենց կանտորան համաճարակի հետ ոչ մի կապ չունի։ Եվ ավելին, այդ կազմակերպության ներկայացուցիչներից մեկը հրապարակավ հայտարարում էր, թե թունավորումների ահազանգ նստանալուն պես մեկնել են դեպքի վայր, ջրի փորձանմուշներ վերցրել, ստուգել դրանք և պարզել, որ ջուրը միանգամայն նորմալ է, ոչ մի խախտում չկա, հանգիստ կարելի է խմել։ Պաստորեն, եթե հավատալու լինենք Երևան ջրին, ապա Նուբարաշենի համաճարակի պատճառը հենց այլմոլորակայիններն են։ Ի վերջո, եթե վարակի բոլոր այլ աղբյուրները բացառեցինք, ջրի մարդիկ էլ ասում են ջուրը տուտնի պրիչում, մեն այլմոլորակայիններն են, չէ՞ մնում։ Հետևաբար, ստացվում է, որ Երևան ջուրը ակամայից բացահայտում է անում, որ Նուբարաշեն համայնքում այլմոլորակայինների դեսանտ է իջել։ Моя планета послала на Землю маленькую разведывательную группу с целью изучить ваши нравы и пообщаться с населением. Налезался, что ли? Фантазия разыгралась. У Имаинс, համոզված եմ նաև շատ-շատերին ու մանավանդ նուբարաշենցիներին հետաքրքրում է, թե ով է պատասխան տալու այս ամենի համար։ Ստացվում է մի աննորմալ վիճակ, երբ մասնագետները միաբերան պնդում են, թե վարակը ջրից է, սակայն Երևան ջուրը այն գլխից հայտարարում է, թե մենք կապ չունենք։ Ճիշտ է ասում են նաև, որ եթե պարզվի, որ իրենք են մեղավոր, ապա ուժասներին փոխհատուցում կվճարեն։ Բայց այդ դեպքում էլ անհասկանալի դառնում, թե ինչու են հենց սկզբից հերքում իրենց հնարավոր մեղավորությունն այն դեպքում, եթե խոսում են հնարավոր փոխհատուցման մասին։ Համաձայնեք, տրամաբանության պակաս կա։ Կամ դուք ընդունում եք, որ միգուցե մեղավոր եք և պատրաստական եք հարկեղած դեպքում փոխհատուցում վճարել, կամ էլ հայտարարում եք, որ կապ չունեք և բնականաբար ոչ մի փոխհատուցման մասին խոսակցություն լինել չի կարող։ Թե չէ, ստացվում է, որ ես ասում եմ, գիտեք ինչ, ընկեր քննիչ, հարևանի մեքենայի բանտաժները ես չեմ գողացել, ազնիվ խոսք, բայց եթե հանկարծ պարզ, որ ես եմ, կարող եմ գումարը հետ տալ։ Ամեն դեպքում, սա այն դեպքն է, երբ մեղավորը պետք է հայտնաբերվի և պատասխանատվություն կրի։ Կհիշեք, իհարկե, խմելու ջրից առաջացած համաճարակը Արաբկիր համայնքում, ինչ հետևանքով կրկին բազմաթիվ մարդիկ էին հիվանդանոցում հայտնվել։ Ինչ որ չեմ հիշում, որ այդ դեպքի համար ինչ-որ մեկը պատասխանատվություն կրած լինի։ Միգուցե այլմոլորակայիններ են բռնելու նստացրել, բայց մահկանացու պատասխանատուների մասին գոնե ինքս ոչինչ չեմ հիշում։ Հա, մոռացա նշեմ, որ հավաստիացնելով հանդերձ, որ խմելու ջուրը չի կարող պատճառ եղած լինել մասսայական թունավորումների համար, մարդիկ խորհուրդ են տալիս, որ ամեն դեպքում աշխատեք ջուրը երացնել, նոր խմել։ Հետևաբար, իրենք էլ են ընդունում, որ վտանգ միևնույն է
кка. Купить людей, не пиво! Купить людей, вода! Эх, купить людей, не пиво! Купить людей, вода! Իսկ վերելակի պատմությունն արդեն բոլորովին ուրիշ ժանրից է։ Երեխան վերելակը կանչել է, դռները բացվել են, նայել մտել է, բայց պարզվել է խցիկը եկած չի եղել, ուղղակի դռներն են բացվել։ Երեխան էլ ավտոմատ ներս է մտել ու 10 հարկ գահավիժել ներքև։ Ասել թե այն, որ երեխան ոչ չի մնացել հրաշք է, նշանակում է ոչինչ չասել։ Իհարկե պետք է փառք տալ ասում, որ ամեն ինչ դրանով է ավարտվել, բայց նաև դատել է պետք այն մարդկանց, ովքեր մեղավոր են դրա համար, դատել եւ վերջ։ Առողջ եղեք։